Դուք էլ եք ամբողջ օրը կամ հեռախոսի մեջ, կամ գլուխը կախած, կամ ակնոցներից լարվածություն, կամ հոգնածություն ու այրոցի զգացողություն աչքերում։ Հնարավոր է նաև կարմրեն, մազանոթները պայթեն։ Գիշերը անգամ չեն հանգստանում քնի շրջանում։ Եվ գնալով տուժում է տեսողությունը, գլխի արյան շրջանառությունը, նաև իհարկե տուժում է ձեր պարանոցային հատվածը։ Որպեսզի վերականգնեք տեսողությունը և հանեք լարվածությունը աչքերից ու հոգնածությունը, որը առաջին հերթին արտահայտվում է թթվածնային քաղցով ու սնուցման պակասով, կատարում ենք շնչառական, գումարած հատուկ պարանոցային և աչքերի վարժություններ։ Արագ օգնություն աշխատավայրում կամ տանը կամ հոգնած ժամանակ լիցքաթափելու տեսողական օրգանները։ Գնացինք։ Նախ արտաշնչելու ենք մեր տեխնիկայով, պահենք շունչը, հայացքը մի կետի ֆիքսելով դանդաղ բարձրացնելու եք և իջեցնելու եք գլուխը։ Այս ընթացքում մարզում եք ինչպես պարանոցը, այնպես էլ տեսողական մկանները։ Արտաշունչ, քթով շունչ, արտաշունչ, որովայնը ձգեք, թիակները ճիշտ դիրքի և այժմ հայացքը մի կետի ֆիքսած, չեք պոկում հայացքը, գլուխը որքան հնարավոր է հետ և ներքև։ Աշխատեք կզակով հասնել կրծոսկրին և քթով շունչ և քթով արտաշունչ։ Հնարավոր լինեն գլխապտույտներ, սա ևս խոսում է այն մասին, որ պարանոցային լարված հատվածը դուք անջատում եք սպազմերից։ Այժմ հայացքը ֆիքսած նույն կետի, ականջով կարծես ուզում եք հասնել ուսի և զգում եք լարված հատվածները ինչպես են ցույց տալիս իրենց տեղերը։ Արտաշունչ, քթով շունչ, արտաշունչ, որովայնը ձգեք, ուսերը ճիշտ տեղերում և այժմ դանդաղ առանց հայացքը կետից կտրելու, ինձ համար հիմա կետը մեր տեսախցիկն է, իսկ դուք ֆիքսեք որևէ կետի, ուղիղ դիրքում ավարտեք ու շնչեք։ Ապրեք։ Եվ հաջորդ շարժումը՝ հայացքը ֆիքսած, մաքսիմալ, կողքեր, արտաշունչ, քթով շունչ, արտաշունչ, որովայնը ձգեք, ուսերը։ Այ հիմա նայելով գնում եք մաքսիմալ կողք, մյուս կողք։ Հիշեք, այս վարժությունները ինչպես ազատում են թափառող նյարդը, այնպես էլ բացում մեր պարանոցային ողերի հատվածները։ Շունչ և արտաշունչ, քթով, որքան հնարավոր է դանդաղ ու երկար։ Եվ այժմ ուղղակի արագ-արագ թարթեք աչքերը։ Այժմ փորձեք հասկանալ, պարզվեց տեսողությունը, ինչ զգացիք, ցավացող տեղերը, ֆիքսում եք զգացողությունները և կրկնում այս վարժությունը օրվա մեջ մի քանի անգամ, երբ հոգնած եք, երբ ուզում եք ուղղակի մարզել ձեր գլխուղեղը և օրգանները տեսողական։